Այդ խայտարակության հանդեպ մի հարց տվեք։ ով է դիրիժորը։ Չէ, դուք խոսեք բան նախագահ։ Այդ խայտարակության հանդեպ ես ինչ դիրքորոշում պետք է ունենամ։ Չի որ անընդունելի է, ընդհանրապես անընդունելի է այդ թեմայով որևէ խոսակցություն։ Այս խոսակցությունը ենթադրվող գործողությունների ինչ հետևանքների կբերեն եւ հաշվի առնելով, որ Փաշինյանը այսպես կառուցվածքային թիրախավորման է անցել, խմբեր է ձևավորում, հայտարարություններ է արում, արդյոք ձեր քաղաքական ուժը եւս կառուցվածքային առումով գործնականորեն կմղվի պաշտպանելու հայ առաքելական եկեղեցուն ըստ անհրաժեշտության։ Մենք այդ հարցում կհետևենք վեհապար հայրապետի հորդորներին, վեհապար հայրապետի դիրքորոշմանը։ Ձեր կարծիքով ինչու հիմա մտավ սա օրակարգ, հաշվի առնելով նաև մի շարք կարծիքներ, որ ըստ էության Ադրբեջանից հնչող հայտարարություններից հետո տեղի ունեցան։ Ես կարծում եմ, որ որպես առիթ երևի Շվեյցարիայում վեհապար հայրապետի ելույթներ, այդ միջոցառումներ, բայց ամբողջովին տեղավորվում է իր այսպես հնարած նոր Հայաստանի կոնցեպտի մեջ։ Այսինքն հայոց պատմությունը փոխելով Հայաստանի պատմության, հայ առաքելական եկեղեցուն վարկաբեկելով, դա նույն շղթայի տարբեր օղակներ են, եւ այստեղ զարմանալու բան չկա։ Ինչու ՀՀԿ-ն որոշեց առաջադրել Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը իմպիչմենտի այս գործընթացում։ Որտեղ Դավիթ Համբարձումյանը արժանի է դրան, Դավիթ Համբարձումյանը ի վիճակի է այդ ուղղությամբ լուրջ պայքար մղելու։ Նրան թիրախավորում են որոշ հարցերում, դրա համար եմ ասում, չկար ավելի պակաս խոցելի մարդ, չնայած նրա անձնային որակները բարձր են գնահատում ճանաչողները, բայց թիրախավորում են որոշ կրիմինալ կոնտեքստ են դրան հաղորդում։ Ասում են նվեր արեց ՀՀԿ-ն մեզ։ Դուք էլ ասեք։ Հայտնի անեկդոտը հիշում եք, այնպես որ ում էլ առաջադրեինք, ակնհայտորեն մեծ հակազդեցության էր արժանանալու, եւ այդ մասին ես ձեզ ասել եմ, երբ որ հարցրել եք ինչու տեխնացու չենք առաջադրում, ես ասացի, որ մեր պարագայում հակազդեցությունը շատ մեծ է։ Կարծում եմ հիմա դրանում համոզվեցիք։ Բայց ասում եք նաև իշխանության չեք հավակնել, հաստորեն հավակնում եք բանսակցություն։ Ձեր հարցը, այսպես ասեմ, ձեր տրամաբանությամբ շատ սենց նուրբ պատրաստված է։ Այո, մենք իշխանության չենք հավակնում։ Այս պայքարը ոչ թե իշխանության համար է, այլ իշխանափոխության համար է։ Միթե պարզ չի բոլորիս համար։ Հնարավոր է իմպիչմենտը դառնա այդ տրիգերը, որ կարող է իշխանափոխություն։ Հետո ինչ, ումով ուզում է, մենակ իշխանափոխություն լինի։ Չենք կարող նորից ելնել մրջուն ընկնել։ Ոչ, որտեվ սա մուրջ չի։ Սա ճահիճ է, ճահիճ։ Բայց ես իմպիչմենտի գործընթացը, որ գեներացվի փողոց նաև, պարոն նախագահ։ Քաղաքացիական պատերազմի վտանգ։ Մեր ոտերի տակ չենք տեսնում քայլելուց։ Ես էլ իմ քաղաքացին Բոլոր վտանգ Բան չասեցի, բայց մի քանի չբռնել։ իշխանության պարագայում ամենաանհավանական բաները կարող են լինել։ Ինչու՞ մեր Նիկոլը չի։ Ես ձեզ երևի դուք բացակայել եք նախորդ անգամ, ես ասել եմ 18-ի հետ կապված, ես Ասուլիս կտա գիտեմ, բաբա եթե գիտեք հիմա ինչու եք նորից այդ հարցը որովհետև տանջում է այդ հարցին։ Մի տանջվեք։ Բայց կար մի հարց, որում ճիշտ է։